Բարև ձեզ, սիրելիներս, ուզում եմ միասին մի քանի պրոդուկտ թեստ անենք։ Դրանցից առաջինը դա Huda Beauty այս baking-ի համար նախատեսված դիմափոշին է, Dior-ի Backstage-ի այս glow palette-ն է, Tarte-ի այս տուշն է, այսինքն այն դիմահարդարման մասերն է, որոնք որ հիմա իմ վրա բացակայում է։ Սկսենք Huda Beauty դիմափոշուց, որը ես արդեն օգտագործել եմ։ Նշեմ, որ ինձ մոտ Cherry Blossom Cake-ն է, ու իրա մասին մի քանի լայֆհակ ասեմ, որպեսզի իրան բավականին հեշտ հանեք բանից, դուրս գա ինքը, կոպիտ ասած, այսինքն ուղղակի տկտկացնում եք և պրոդուկտը արդեն բավականին շատ գալիս է։ Երկրորդ լայֆհակը իրա հետ կապված, որ ինքը ստեղ ունի սենց թաքնված հատված, ահա, իրան չեք վերցնում, չեք լցնում սրա վրա, որովհետև ստեղ տեքստուրաները ոնց տեսնում եք շատ-շատ է, ու ստեղ եք լցնում, երբ որ սա հանում եք այս դատարկ տարածության մեջ, ու ինքը դառնում է դարօժնի, այսինքն այս եքա բանը չեք վերցնում, մենակ սա եք վերցնում ու կարող եք օրինակ պայուսակի մեջ դնեք կամ ճամփորդելուց շատ հարմար կլինի։ Ցանք baking-ից։ Դուք մի հատ հասկանում եք, ես ինչա։ Ու անցնենք Dior-ի Backstage-ի այս պալետին, որի համար խենթանում եմ ես, ինքը շատ սիրուն է, ու որպես պրոդուկտ էլ է շատ լավը, որովհետև իրան կարող եք նաև օգտագործել բացի դեմքի այն հատվածների վրա, որոնք որ մենք սովոր ենք օգտագործել, նաև աչքերի վրա։ Վերցնում եմ նախնական ցույց տամ ձեզ, այս երկու գույները։ Ինքը շատ դիլիկատնի է, շատ թանկ տեսք ունի, ինձ շատ է դուր գալիս։ Մյուս երկու գույները, որոնք ավելի բաց էին, հենց նույն կիստոչկայով էլ կարաք վերցնեք, ու այս դիմացի հատվածը բացացնում եմ։ Կարաք նույնիսկ ավելի ապարտիստ ձեզ զգալով վերցնել մեծ կիստոչկա, մի հատ այսենց բոլորից վերցնել ու ընդհանուր աչքի վրա քսել։ Вообще չվախենալով, երկնքից կրակ եք ուզում, չէ, չէ։ Baking-ը մաքրում ենք։ Նույն ձև չորսն էլ վերցնում եմ ու ամբողջ դեմքի վրա։ Ինձ շատ է դուր գալիս, ամբողջ դեմքս փայլում է, չգիտեմ ձեզ երևում է, թե չէ։ Նայեք, առողջ մաշկի փայլ։ Թարչաներկը փորձարկենք, կարամ հաջորդ վիդեոներում էլ տենց թարչաներկ դիմահարդարման փոշի տենց չասեմ, եթե դեմ չեք։ Այսինքն, սա տուշ է։ Ես չեմ կարող անընդհատ ձևեր թափեմ, որ ես իրական կյանքում էլ եմ իրան ասում թարչաներկ, այդ вообще տենց չի։ Ես շատ ռուսերեն բառեր եմ օգտագործում առհասարակ իմ խոսակցության մեջ։ Մի հատ էս ինչ ա, դուք տենում եք, տարբերություն զգացեք, ժողովուրդ։ Դա նորմալ չի։ Ներքևն էլ եկեք փորձենք։ Եթե չեք ուզում, այսինքն ոչ մեկս էլ չենք ուզում, որ տուշը տպկվի մեր վեկայի վրա, մեր կոպի վրա, դրա համար ինչքան սենց վերև պահեք ձեր մռութիկը ու սենց քսեք, այդքան ինքը վերևին չի, վերևի կոպի վրա չի լինի։ Ինչքան ներքևն եք քսում, այդքան ավելի ներքև ձեր գեղեցիկ լիչիկան պահեք։ Դնում եմ highlight ռուժները, քիթիկին, շուրթի վերևը, աչքերի այս ուգոլոչկներում։ Մի հատ highlighter դրեք էլ, ինչ կլինի։ Ինքը ավելի ձեր հայացքը բացելու է, ավելի թարմ եք լինելու, ավելի, մի հատ նայեք, ինձ սկզբում հիշում եք, չէ, վրոդի տոնը դրած էր, վրոդի թուշիկներից վրա էլ բաներ կային, բայց հիմա այս highlighter, այս աչուկների հատվածները և տուշը, всё։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ հետ եղաք, ես ձեզ լիքը գրկում եմ, լիքը պաչպչում եմ, իսկ ձեզ հետ դիմահարդար Սեդան էր։ Շնորհակալություն, ցտեսություն։